باهو زمم هاندي بوملين Հետրվարի 6-ից Արմենի հերոստանգերության եթերում լինելու են նոր հերոստասերիալ, որը կոչվում է Երեք նամակ Բելայից։ Պատմությունը գեներալի ընտանիքի մասին է, որտեղ կատարվում են իրադարձությունները։ Գեներալի աղջկա սիրո պատմությունն է, գեներալի տղայի պատմությունն է։ Այս պատմությունով մենք փորձում ենք կարծրատիպել կոտրել։ Հասարակության մեջ կան կարծրատիպեր, որոնք մենք կփորձենք կոտրել։ Ինչու եւ ինչպես արդեն կերևա ֆիլմում։ Հերոսասերիալի նախապատրաստական աշխատանքները սկսել ենք դեռ ամռանը, նկարահանումները արդեն սեպտեմբեր-հոկտեմբեր ամսին կայացան Միացյալ Նահանգներում եւ շարունակվում են այսօր։ Հերոսասերիալում ներգրավված են ինչպես արդեն հայտնի եւ սիրված դեմքեր, այդպես էլ սիրված դերասանների կողքին կլինեն նոր սկսնակ դերասաններ։ Շատ ուրախ եմ, որ աշխատում ենք շատ Հովանեսյանի հետ, սա մեր երկրորդ աշխատանքն է համատեղ, կարոտել ենք իրեն շատ, կարծում եմ, որ մեր հերոստատողը եւս կարոտել է Շանթին ու շատ ուրախ կլինի, որ տեսնում է հերոստասերիալում մեր մոտ։ Մեր հերոստասերիալում հանդես են գալիս արդեն մեր հերոստատողի կողմից սիրված զույգեր, Թելմանը եւ Եթերին, իրենց տանդեմը մենք առիթ ունեցել ենք տեսնել այլ հերոստանովելում ու հիմա այսպես մեր ասենց վախենալու քայլ ենք շատ արել իրականում։ Զույգը եւս հանդես կգա արդեն մեր նոր հերոստասերիալում Արմենի հերոստանգերության եթերում։ Նախ ասեմ, որ սկզբնական դեռ 10 սերիաներին ենք ծանոթ սցենարով, որը բավականին հետաքրքիր, դրամատիկ զարգացող սյուժեով է զարգանում ու կերպարս այնտեղ գլխավոր հերոսուհու հայրն է, ով ճանապարհ է անցել, կոչում ունի, բայց կան ընտանեկան խոչընդոտներ, դրամատիկ պատմություններ, որտեղ ծավալում են բոլոր գործողությունները։ Ասիրիկ այստեղ շատ բազմաշերտ է, և սիրո պատմություն, և կյանքի, ապրված կյանքի փիլիսոփայություն, և ծնող որդի հարաբերություն։ Էռնա է իմ կերպարի անունը, ես գեներալի կինն եմ, ունեմ երկու երեխա, շատ սիրում եմ իմ երեխաներին, հատկապես տղայիս, աղջիկ ասել, հայ մոր կերպարը, հետաքրքիր է, ինձ համար շատ նոր բան է, ես մի քիչ ավելի ուրիշ խարակտերով կերպարներ եմ միշտ խաղացել, չնայած հոգատարությունը երևի ամենակարևոր հատկանիշն է, որ միշտ բոլոր կերպարներին հատուկ աչքը եւ ունեն, բայց սա շատ ավելի հատուկ վերաբերմունքով մոր կերպար է, որովհետեւ ամուսինն էլ գեներալ է ոստիկանության եւ ամբողջ ընտանիքի այդ հոգսը ծնողական այս կնոջ վրա է։ Ֆիլմի ներքին ասելիքի մղումի ազնվությունը ինձ դա շատ ադուր եկել, որովհետև վերջին ժամանակներում դա ես ֆիլմերին համաշխարային մասշտաբի, հա, շատ հետևում եմ, դուք գիտեք, եւ մի տենդենց կա այդտեղ, որ այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ մի բան ուզում են, որ փչանա մարդու վերաբերմունքը հարցին, տեսակետը, ասենք, չգիտեմ, տղամարդու կերպարը, կնոջ կերպարը, ազնվության ֆակտորը, այս նախագիծը ինձ գրավել է դրանով, որ կա ընդհանուր գծի մեջ մի շատ կարևոր վերնագիր և դա ազնվությունն է։ Գալեյանն եմ, գեներալի ընկերը, կոլեգան, եւ ուրեմն աշխատել եմ նույնիսկ իր հորի հետ սցենարի, իրենց ընտանիքի լավ բարեկամն եմ եւ միշտ կարողանում եմ օգնել խորհրդով կամ ձեռք բռնելով, ես իմ կարծիքով դա իմ այս սառը դատողն եմ, որը տեսնում է ամեն ինչ, հասկանում եւ գնահատում ասում, որը ճիշտ է, որը սխալ, իմ կերպարը դա է։
Երբանա անընկոշ մասնագիտության փաստաբան, բավականին լուրջ կեցվածքի դեր անձնավորություն, ստատուսով, լավ փաստաբան, գործեր անընդհատ և հաղթած գործեր, այսինքն իր ստատուսը նրա մասին է խոսում, որ ինքը կերպարով պետք է անընդհատ լինի ավելի ծանր, ավելի լուրջ, ավելի քիչ խոսող, բայց ավելի ազդեցիկ. Այսօր նկարը հանվում եմ Բելլայի հետ մեծամասամբ, Վերուսու հետ, Եթերի հետ, իրար հետ ենք այսօր ամբողջ նկարահանման օրը. Նկարահանվում ենք Պատմեմ Սերալից հայտնի։ Այո, այսօր տնային տեսարաններին նկարել ընդհանրապես և մեր նախնական հարաբերությունները, թե ընդհանրապես Սերալի հիմքում ոնց է սկսվում մեր հարաբերությունները, դե բոլորի հետ ես լավ հարաբերությունների մեջ եմ, ես սիրում եմ միշտ այնպես հումորային մասը պահել ինձ մեկ-մեկ տենց այն, որ ռեժիսորը հետ է բերում, ասում է, հավաքի քեզ, որտեղ հեսա տեսան ես նկարվելու, էլի։